Գավառը դարձել է արյունոտ հաշվեհարդարների թատերաբե։ Երեքշաբթի երեկոյան քաղաքում երկու մարդու սպանության և չորս երիտասարդի վիրավորվելու պատճառ դարձած գրակոցներից հետո իրադարձությունները զարգացել են «Սարսափ» ֆիլմի սցենարով։ Ըստ մամուլի տեղեկությունների, ձողերով և դանակներով զինված մի խումբ մարդիկ ներխուժել են հիվանդանոց և հաշվեհարդար տեսել միջադեպի հետևանքով վիրավորված եղբայրների հետ, կտրել նրանց պարանոցները։ Դա այն դեպքում, երբ հիվանդանոցում հսկողություն են իրականացրել ոստիկանները ու, ըստ որոշ Փյուրների, այնտեղ է եղել անգամ հանրապետության ոստիկանապետը։ Գեղարքունիքի մարզպետը շտապել է պարզաբանել, թե ոստիկանապետը ոչ թե հիվանդանոցում, այլ դեպքի վայրում է եղել, իսկ ոստիկանները վրիժառ ու քաղաքացիների դեմն առնել չեն կարողացել, քանի որ 500 հոգի են եղել նրանք։ Փորձագետները կասկածանքով են ընդունում մարզպետի այս տեղեկությունը, այն համարում են ոստիկանության դեմքը փրկելու անհաջող փորձ։ Նրանք տեղեկություն ունեն, որ ոստիկանական պատը ճեղքողները մի քանի տասնյակ են եղել, տարակուսում են, ինչու իրավապահները նախազգուշական գրակոցներ չեն արձակել և ինչպես է հաջողվել հիվանդանոց ներխուժած քաղաքացիներին հեռանալ դեպքի վայրից։ Չէ, ներս չէ։ Այս բոլոր հարցերը անպատասխան են, տեղեկությունները ոչ պաշտոնական, քանի որ Հայաստանի ոստիկանությունը սպանդից ավելի քան 18 ժամ անց որևէ հայտարարություն չի արել։ Հակասական տեղեկություններ են ստացվում նաև Վենդետայի ենթարկված երկու վիրավորների վիճակի մասին։ Որոշ աղբյուրներ հայտնում են, որ նրանք ողջ են մնացել, մեկ ուրիշ աղբյուր նշում է, որ նրանցից մեկը մահացել է, երրորդի պնդմամբ երկուսն էլ մահացել են։ Ըստ մամուլի, այս արյունոտ իրադարձությունները սկսվել են անչափահասների վեճից, հիմնական բարկացներից մեկը Վենդետան է, այն կարող է կապված լինել մի քանի տարի առաջ Գեղարքունիքի փողմարզպետի որդու, նորատուսցի Հայկ Հակոբյանի սպանության հետ։ Լարա Արաքելյան, Հայլուր։